Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր կուզենք խոսել կամ անդրադառնալ Մեծն Կոմիտաս վարդապետի ծննդյան արթիվը, որ լրանում է այս տարի կամ լրացավ այս տարի նրա ծննդյան 147 ամյական և նրա թանգարանում տեղի ունեցած 27-ից 29 սեպտեմբերներ Կոմիտասը և միջնադարյան հայ երաժշտությունը անունով գիտաժողովը և մի հարց, որը վերջին ժամանակներս շատ է սկսում արծարծվել, որը վերաբերվում է հայկական երաժշտությանը, նրա ռիթմիկ կառուցվածքին, որ ժողովրդի մեջ հայտնի է 6-8 հասկացողության։ Ուրեմն խոսելով Մեծն Կոմիտասի մասին, պետք է ասեմ, որ նա բացառիկ դեր է խաղացել մեր ժողովրդի ամբողջ պատմության ընթացքին։ Ցավոք պետք է նշեմ, որ շատ շատեր նրա կենսագրականին շատ ծանոթ չեն, նույնիսկ անցյալները պատահմամբ մեկը մոտեցավ մի երաժիշտ, որ ասեց, ես Կոմիտաս լսում եմ, բայց երաժիշտ լինելով դուդուկահարեր ինքը, ոչ մի բան չեմ զգում Կոմիտասյան երաժշտությունից, որովհետև այնտեղ առկա մեղեդիականությունը չի բավարարում իմ ճաշակը և իմ ներաշխարը։ Ուրեմն թերևս սա գալիս է նրանից, որ մենք ճիշտ է Կոմիտասյան երգերը հնչեցրել ենք, մեղեդիները հնչեցրել ենք, առանց Կոմիտասի մեկնությունը, բացատրությունը հայ երաժշտության վերաբերյալը հաղորդակից դարձնելու հայ մարդուն։ Ցավոք կամ իս սերունդը, որը դաստիարակվեց, երբ որ հիշում եմ 60-ական թվականներին, ժամը 4-ից սկսում էր այսպես կոչված Բաքվի ձայն, դանշր Բաքի անունով հաղորդաշարը, որտեղ մի 2-3 րոպե, ինչ-որ լուրեր հաղորդելուց հետո, սկսում էր ադրբեջանական երաժշտության պրոպագանդը ամբողջ Հայաստանով մեկ։ Եվ ի զարմանս ինձ այդ ժամին Երևանի և Հայաստանի հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք, մարդիկ մինչև վերջին աղաղակի ձայնը բարձրացնում էին ռադիոն և լսում էին այսպես կոչվածը եղբայրական, չակերտյալ ադրբեջանի երաժշտությունը։ Որքան էլ Կոմիտասը փորձեց իր ամբողջ կյանքը նվիրաբերել հայ երաժշտության անաղարտությանը, մաքրությանը, դժբախտաբար չկարողացավ այն դարձնել հավատամքը հայ մարդու։ Որքան էլ մենք փորձեցինք կենթանի պահել Կոմիտասյան ոգին մեր էության մեջ, մեզ դա չհաջողվեց, որովհետև այն, ինչ Կոմիտասը արեց, դա դասական ոգին էր հայ ժողովրդի և չդարձավ երբեք ժողովրդական ոգի, այլ ժողովրդականության մեջ ավելի արկայությունը զգացվեց, մելիզմի, ինչպես ժողովուրդը պիտի ասեր, կլկլոցների, ուր երաժշտությունը շատ ավելի ստանում էր պարսկական ծորանքի, քան հայկական մեղեդիականության կերպար։ Իդեպ, տակավին Կոմիտասի ժամանակաշրջանում կային մարդիկ, որոնք մտածում են, թե հայ երաժշտությունը ինքը որպես այդպիսին մերը չէ, մեր ազգայինը չէ, այլ հայի ունեցած երաժշտությունը ոմանց տեսակետով դա ասորական, ակադահունական էր, կամ հնդկպարսկական, որ իրականի մեջ գալիս էր նրանից, որ մենք 19-րդ դարում կորցրել էինք ամենայն ինչ, ինչ վերաբերվում էր մեր ժողովրդի պատմությանը, առավել ևս մշակույթին։ Եվ այսօր ցավոք նույն տրամադրություն առկա է ամեն ուր։ Որքան էլ մենք խանդավառությամբ, ոգևորությամբ փորձում ենք նշել մեծ վարդապետի ամյակները, 100 ամյակ, 110 ամյակ, 120 և այլն,
բայց նրա նպատակը հայ երկը դարձնել հայ մարդու էության անկախտելիությունը մնում է ցավոք տակավին, անհասանելի, որովհետև այն ինչ արեց Կոմիտասը, իրականի մեջ նա կարողացավ թափանցել մեր երկի էության մեջ մի բան, որ իրենից հետո երկահաններից կամ երաշտագետներից շատ քչերը փորձեցին իրականացնել այդ ամենը։ Պատկերացնում եք, մեկ անձնավորություն կարողացավ 3000-ից ավել գեղչկական երգեր ժողովել, գյուղերում ծիսակարգային, խնջույքային, ռազմական, հայրենասիրական երգերը հավաքելով մշակել և դասական մակարդակով ամբողջ եվրոպացիներին ներկայացնել հայ երաժշտության իմաստն ու նշանակությունը։ Կոմիտասի ժամանակ շատերն էին քննադատում նրան, ասելով, որ ինչ հայ երաժշտության մասին է խոսքը, երբ նման բան գոյություն չի ունեցել։ Եվ այսօր կարծեք նույն երևույթն է, զարմանալիորեն 100-150 տարի է անցել այդ ժամանակա շրջանից, բայց մարդկային ուղեղներում տակավին նստած է նույն տրամադրությունը։ Ինչն է այս բոլորի պատճառը։ Ես կարծում եմ, այս բոլորի պատճառը թերևս գալիս է նրանից, որ մենք դադարել ենք մեր ազգայինը արժևորել ըստ արժանդվույն։ Օրինակի համար, երբ ուշադրություն ենք դարձնում այսօր կատարվող, տեղի ունեցող երևույթներին, մնում ենք ապ ի բերան։ Օրինակ, դուք կարող եք լսել ռուսական բլատնոյ կոչված երաժշտությունը, գողերի, գողական աշխարհի, չգիտեմ, բանտերի, բանտային կյանքի մասին, և ոչ ոք ձեզ չի ասի քյարթու կամ ռաբիզ։ Դուք կարող եք լսել աֆրոամերիկյան ռիթմերով, աֆրիկյան ավելի շատ ռիթմերով երաժշտություն և կհամարվեք շատ մոդեռն անձնավորություն։ Բայց չգիտես ինչու, երբ որ լսում ես քո ազգային երաժշտությունը, հայտարարվում ես ռաբիզ կամ քյարթու։ Զարմանալիորեն այսօր մեր մտածելակերպի մեջ մտել է մի դարձված, որ 6-8-ը, ինչպես մեր որոշ երաժշտագետների, ասենք մի քանիսը հայտարարում են, թե 6-8-ը դա հայկական երաժշտություն չէ։ Նախ 6-8-ը ռիթմ է, որով գրել է նույնիսկ Բախը, չասելու համար, որ Կոմիտասյան երաժշտության մեջ բավականին գերիշխող է 6-8 ռիթմը։ Նայած թե ինչ արագության մասին ենք խոսում, օրինակ ոչ ոք, կարծեմ, կասկածի տակ չի կարող դնել Նուբար Նուբար երգը, չէ, որը նորից 6-8 է, Նուբարի բոյը չինար է և այլ և այլն։ Ուրիշ խնդիր, որ որոշ անճաշակությունը իրենց մեջ ձևավորած դայլայլող երգիչներ հաճոյանալու համար անճաշակ, բայց դրամ ունեցող և պաշտոն ունեցող անձանց, հայկական երաժշտությունը փորձում են վերածել կամ դիմակավորել ադրբեջանական կլկլոցներով կամ նույնիսկ լադային կառուցվածքներով, մոռանալով, որ մեկը մյուսի հետ ոևէ առնչակցություն չունի։ Ցավում եմ այն բանի համար, որ մենք չենք տիրապետում մեր ոչինչին, մենք չենք տիրապետում մեր լեզվին, որը մի քանի անգամ արդեն նշել եմ, որը ոչ թե խոսում ենք, այլ ժարիտ ենք անում կամ տժացնում ենք, մենք չենք տիրապետում մեր երաժշտությանը, որը ոչ թե երգում ենք, այլ կլկլաբույր ինչ-որ մթնոլորտ ենք ձևավորում, մենք չենք տիրապետում մեր սրբություններին, արժեքներին, մենք չենք տիրապետում մեր ավանդություններին, այլ այլանդակ, այլասերված ինչ-որ ավանդություններ ենք փորձում ձևավորել, ուշադրություն դարձրեք մեր ամեն ինչը, պսակ, կնունք, թաղում, հոգեհանգիստ, ամեն ինչը կորցրած է մեր ազգային դեմքն ու դիմագիծը։ Եվ անորոշության մատնված
փորձում ենք ձևավորել 21-րդ դարի ազգայինը։ Ես հասկանում եմ, ամեն մեկ ժողովրդի երաժշտությունը իր էության անկախտելիությունն է։ Ես շատ եմ սիրում ջազ երաժշտություն, շատ եմ գնահատում Դյուկ Էլինգտոն, Դեյվ Բրուբեք, Արմսթրոնգ, Չարլզ Պարքեր եւ այլն։ Բայց երբ որ այսօրվա մեր երաժիշտները հայկական երաժշտություն, այսպես կոչված քաղաքային երաժշտություն են ներդաշնակում, կամ ինչպես իրենք են ասում, արանժիրովկա են անում, չգիտես ինչու հանկարծ ջազային մոտիվները մտնում են հայկական քաղաքական կամ, չգիտեմ, երևանյան ոճի երաժշտության մեջ։ Եղբայր, մինչև երբ կարելի այս անորոշության մեջ տարապել։ Եվ դա այդպես պատճառով ոմանք առանց տեղյակ լինելու մեր իսկ իսկությանը սկսում են անվանակել, որ հայ երաժշտության մեջ 6-8 գոյություն չունի։ Սա առնվազն, ես կասեի, ոչ ճիշտ ծանոթության արդյունք է, որովհետև չեմ ուզում խիստ բառեր օգտագործել։ 6-8 ռիթմ է, որը մեր ունեցած ռիթմերից մեկն է հանդիսանում, որովհետև ռիթմային իմաստով չկա մի ռիթմային կառուցվածք, որ հայ ժողովուրդը իր երկարվեստի մեջ իրականացած չլինի։ Սկսեն 4-4-ից, Սասնո ամբողջ երաժշտությունը հիմնված է 4-4-ի վրա։ 5-8-ը ամբողջ Արևմտյան Հայաստանում հայտնի է որպես մուշի երաժշտական ռիթմ։ 6-8-ը դա տիպիկ ռիթմն է եղել Արարատյան դաշտավայրի։ Նրա երկերի հիմնական մեծամասնությունը, նորից եմ կրկնում, ռիթմային իմաստի մասին չէ խոսքս։ Կարող է դանդաղ լինել, կարող է արագ լինել, բայց հիմնականում մեր երկերի մեծամասնությունը Արարատյան դաշտի դրանք 6-8-ի վրա ձևավորված երկեր են։ 9-8-ը նշարավոր թանզարան, հիշեք, խարպերտի երաժշտություն։ Այնպես որ ես չեմ ուզում, որ մեր, ով ուզում է լինել հանրաճանաչ դեմք, երաժշտագետ կամ բան, չեմ ուզում, որ ջնջենք այն, ինչ որ պատկանում է մեզ։ Նայեք մեր հարևաններին, չեղած տեղը, պատմություն են ստեղծում, որպես իրենց արժեքը բարձրացնեն։ Մենք մեր պատմությունն ենք խեղաթյուրում, մեզ պանկանող արժեքներն ենք խեղաթյուրում, չգիտեմ ինչ ապացուցելու համար։ Նորից եմ կրկնում, երբ մենք ունենք ռադիո Երևանում, որ առավոտվանից գիշեր միայն ռուսական բլատնո երգերը հնչեցնում, այսօր ամբողջ ռուսական հեռուստացույցը ողողված է, Շուֆուտինսկի, Գազմանով, չգիտեմ ինչ, սրանց երկերով, որոնց հիմքը բլատնո երաժշտությունն է, ոչ ոք ոչինչ չի ասում, թե այսինչ է տեղի ունեմ Ռուսաստանում, այսինչ տնաքանդություն է։ Մեզ մոտ բավական է մի երևույթ լինի, որպեսզի այն ընդհանրացվի և սկսի սարսափելի քար նետուկը։ Եղբայր, ոևէ բան քննադատելուց առաջ բացատրությունը տվեք դրա, այն ինչ որ Կոմիտաս վարդապետն էր անում, նա բացատրում էր, ասում էր, այս ձևը ճիշտ չէ, այս մոտեցումը ճիշտ չէ, ճիշտ չէ, որ օրինակի համար իրենք իրենց ազգային հերոս երկիչ հայտարարողները պարսկական երաժշտությունը վերցնեն, հայկական բառեր դնեն և հայտարարեն, թե իրենք հայկական երգ են գրել, կամ թուրքական երաժշտությունը վերցնեն Իբրահիմ Թատլսեսի, հայկական բառեր դնեն և առանց ամաչելու ներկայացնեն որպես հայկական երաժշտություն։ Մենք Իբրահիմ Թատլսեսի կարիքը չունենք։ Այսօր չգիտես ինչու խոսում, ամեն ինչը թուրքական երաժշտություն է։ Հայ, այսի հայկական երաժշտություն չէ, թուրքական երաժշտություն է։ Նախ ձեզ ասեմ,
թուրքական երաշտության, այսպես ասած, հիմնասյունը հանդիսանում է Համբարձում Լիմոնջյանը, որը թուրք երաշտության մեջ հայտնի է որպես Բաբա Համբարձում։ Եվ մի մոռացեք, թուրք սանատ մյուզի կոչվածը առ այսօր մինչև վերջերս գրվում էր Համբարձում Լիմոնջյանի խազերով, որն աստեղծեց 1830-ական թվականներին։ Այլևս չեմ խոսում Թատյոս Էֆենդիի մասին, որ թուրքական գլուխ գործոցներից մեկն էր, Նիկողայոս Էֆենդիի մասին, Ուդի Հրանդի մասին, Քեմանյոննիկի մասին և նման-նման երաժիշտների մասին, որոնք եղել են թուրքական երաժշտության կարևոր դեմքերից մեկը։ Ուրեմն մենք կարիք չունենք այնինչ, որ մենք այլոց ենք տվել, հանգարց այսօր հայտարարենք, որ դրանք նրանցը չէ, այլ մեր ունեցածն է նրանցը։ Չի կարելի այսպիսի մոտեցում ցուցաբերել։ Ես կարծում եմ խեղճ Կոմիտասի աչյունը հիմա ոսկորները տեղից շարժվում են, երբ յուրականչուր անգամ մենք առաջինը նախ անարժեք, անմակարդակ երկիչների պատճառով արժե զրկում ենք մեր երգեցողությունը։ Այսինքն ճիշտ չի մատուցվում այն։ Եվ երկրորդ, ինչ որ գտնում ենք սխալը, ոչ թե քարկոծելով սպանենք սխալ գործողին, այլ բացատրենք նրա կատարած սխալը։ Ասենք, որ եղբայր, դու երգում ես այս ոճը, բայց սա հարիր չէ հայ երաժշտությանը, որովհետև պետք է, որ այն այսպես երգվի։ Մենք ունեցել ենք բազում երգիչ երգչուհիներ, որոնց երգարվեստի մեջ չի պակասելը մելիզմը, խաղերը, լսեք մի հատ Բախ, ֆորշլագներ ինչքան ասեք կա Բախի մոտ, ինչքան ասեք խաղիկներ կան, տրեմոլոները կան Բախի մոտ, ինչքան ասեք այդ անցումային բաները կան Բախի մոտ, ի՞նչն է պատճառը, որ Բախի երաժշտությունը ռաբիզ չի հայտարարվում, և չգիտես ինչու սովետական ռաբոչը իսկուստվան մտել է հիմա ամեն տեսակի հայկական երաժշտությունը պիտակավորելու մեջ։ Ինչու? Որովհետև Կոմիտասը մեր մեջ չի ամրագրված։ Մենք խոսում ենք հայ երաժշտության մասին առանց ծանոթ լինելու անգամ մեր երաժշտությանը։ Ես հանդիպել եմ երգահանների, կոմպոզիտորների, որոնք չգիտեն, որ հայերս 12 լադային կառուցվածքներ ունենք։ Այսինքն, եկեղեցական այնը լադային կառուցվածքը, որը անծանոթ է մեր պրոֆեսիոնալ կոմպոզիտորներին։ Ինչու? Որովհետև նրանց համար հայկական արժեք չէ, արժեք է միայն դրսից մեզ տրվածը, որովհետև կոնսերվատորիայում մենք սովորում ենք ամենայն ինչ, բայց ոչ հայկական։ Տեսնում եք, ուրեմն սրանք կարևոր խնդիրներ են, եթե մենք ուզում ենք Կոմիտասի ինչ-որ հոբելյարը նշել, նշենք իմաստավորելով նրա գործը, նրա պատգամը, նրա պատվիրանը, նա հայկական գեղչկական երկը ներկայացնում էր այնպես, որ եվրոպացիները հասկանում էին, որ հայ երաժշտությունը դա հայի հոգուց ծնված երաժշտությունն է, այն երաժշտությունը, որ հազարամյակների խորքից էր գալիս։ Ուրեմն տեսնում եք, ինչպես որ մենք այսօր կրթում դաստիարակում ենք մեր զավակներին, այնպիսի միջավայր, այնպիսի երաժշտություն նրանք էլ ստեղծում են։ Տեսնում եք, սիրելիներ, ինչքան կարևոր խնդիր կա, երբ մենք շոշափում ենք Կոմիտաս անունը առանց այն ամրագրելու մեր զավակների, ինչու չէ նաև մեր էյության մեջ, մեր հոգու անկախտելության մեջ, Կոմիտասյան գործերի մեջ մի ամբողջ շարաններ կար նվիրված մեր հարսանեկան ծեսերին, ինչու կյանքի չեն կոչում դրանք, ի՞նչն է պատճառ, որ այդ հրաշալի երգերը անհաղորդ են մնում մեր երիտասարդներին, անպայման պիտի Կոմիտասյան երգերը ջազի, ռոքի տակ մատուցվի, որ դառնա մեզ հոգեհարազատ։ Արդյոք չենք կարող մենք մեր էյության անկախտելիությունը դարձնենք դրանք,
որովհետև զգանք դա մեր հայի հոգու ծնվածն է։ Եվ չգիտես ինչու կան անձինք, ոմանք, չգիտեմ ինչն է պատճառը, նրանց կոչում են 5-րդ Շարասյան զինվորներ, որոնք ամեն ջանք թափում են հայի մեջ, հայի կերպարը մերցնելու, հայի մեջ հայկականությունը զրոյականի իջեցնելու։ Ինչու? Դժվար է ասել, բայց ես ուզում եմ մեկ բան միայն, ասում եմ, մեր ոչ մեկ արժեքը արժեք չէ մեզ համար, մեր եկեղեցին անգամ որ 1700 տարի շարնակ պահել է հայ ժողովրդին, արեցին ամեն ինչ, որ այսօր հայ մարդու հոգում դառնա զրոյական արժեք, աղանդավորական տարաբնույթ երևույթներով ողողելով ամբողջ Հայաստանը և հային համոզելով, որ քո եկեղեցին ամենավատն է, ինչպես չակերտյալ որոշ մտավորականներ են ներկայացնում, թե հայ եկեղեցին ապազգայնությունից բացի ուրիշ ոչինչ չի տվել հայ ժողովրդին, որ հայ եկեղեցին է եղել քանդվելու պատճառը հայ պետականության, ոչ սիրելիներս, հայ եկեղեցին չի եղել, մենք ինքներս և մեր մեջ գործող այդ 5-րդ Շարասյունն է եղել, որ աշխատելով մեր ազգային շահի, մեր ազգային արժեքների դեմ նվաստացրել է մեր մեջ ամենայն ինչ, ինչը կրում էր հայ անունը, հայոց լեզուն, հայ երաշտությունը, հայ ճարտարապետությունը, հայ հոգեբանությունը, հայկական ավանդությունը։ Ո՞վ է այսօր ավանդապահ հայը նմանների համար, քյարթու պապան, որը թույլ չի տալիս իր աղջիկներին գիշերվա մինչև 3-4-ը դիսկոտեկներում սլկ տալու, ուրեմն ի՞նչ է ստացվում, միայն երաշտության մեջ չէ, որ բացակայում է Կոմիտասը, նա բացակայում է ամեն տեղ, նա տեսեք ինչպիսի մանրամասներ է նկարագնում նա հայը, պարի նազանքի մասին, թե ինչպիսին պիտի լիներ հայ պարը, կնոջ շարժումները ձեռքի, ամբողջ նազանք իր մեջ պարնակող, նրա մեղմ քայլվածքը, իսկ ինչպիսին է այսօր հայը, որոշ ժողովրդական պարեր, կարծես ռեպ երաշտության տակ ինչ-որ շարժումներ անեն, ավելի մարմնամարզություն հիշեցնող, քան հայկական նազանք պար, այնպես ինչպես որոշ երկիչներ հայ երկը ներկայացնում են այնպես, որ չես կարողանում դրա մեջ հայկականությունը զգալ, գեղեցկությունը, նույնիսկ 130 ռիթմի տակ հնչող 6-8-ը կարող է այնքան գեղեցիկ մատուցվել, որ հաճույք ստանաս։ Ես ամեն անգամ հիացմունքով եմ լսել լիբանանահայ Գառնիկ Սարգսյանի հայկական կատարումը, ոչ մի ավելորդություն չկա այնտեղ, ոչ մի ավելորդ խաղ չկա այնտեղ, ոչինչ կա, որ այլանդակի հայ երաշտությունը, բայց այս բոլորը մեզ իրավունք չի տալիս, որ մենք ընդհանրապես դամբարանի մեջ թաղենք 6-8 հասկացողությունը, որը զուտ հայկական երևույթ եղել է և պիտի մնա, որովհետև մեր պապերն ու մեր մայրերը այդ երաշտության տակ նազանքով պարելով հարս են գնացել և մայրացել են, ուրեմն եկեք ոչ թե մեր արժեզրկված արժեքները ջնջելով իմաստավորենք, այլ ճիշտ հակառակը Կոմիտասյան վեհ ոգով և գիտակցությամբ այդ արժեքներին տանք այնպիսի կերպարը, որ ոչ ոք չամանչի հայտարարելու, թե հայկական երաշտություն է դա, և բոլորը հիանան դրանից, այնպես որ սիրելիներ, ես ուզում եմ, որ մտածենք և ամեն խնդրի, ինչ որ վերաբերում է մեր ազգայինին, մտածված մոտենանք, որպիսի մենք դրանցից հրաժարվելով, դրանց տերերը, ուրիշները չլինեն։ Ահա սիրելիներ, այս մի քանի օր էր, որ այս մտածումներ ունեի մտքիս մեջ,
այս գաղափարը կարեությանս մեջ եւ ուզում է անպայման փոխանցել, անպայման հաղորդակից լինել, որովհետեւ պետք չէ մեկս մյուսին նեղադրենք, եկեք իրար օգնելով բարձրանանք եւ բարձրացնենք։ Ձեզ հետ կրկին Կոմիտաս վարդապետ Հովնանյանն էր։